Տեգին Սամսոնյան այսօր ազգային ժողովում էր գլխավոր դատախազը, նա ճեպազրույցի ժամանակ անդրադառնալով հարցին, թե ինչպես է վերաբերում հանգամանքին, որ վարչապետի խորհրդական Աննա Վարդապետյանը փորձում էր քրեական գործ խմբագրել քննիչի հետ միասին, ասաց, որ այդ ժամանակ Աննա Վարդապետյանը չի ներկայացել, չի գործել որպես վարչապետի խորհրդական, այլ անձ, որը ըստ էության խորհրդատվություն է մատուցել քննիչին։ Դուք ինչպես եք այս տեսակետին գլխավոր դատախազի վերաբերում, ըստ ձեզ որքանով է սա ընդունելի մոտեցում? Երևույթը անընդունելի է, եւ ոչ թե պետք է դատախազը պատասխաներ, որ Աննա Վարդապետյանը հանդես չի եկել որպես խորհրդական, այլ Աննա Վարդապետյանը որպես խորհրդական, եթե իրեն դիմեն այդպիսի խնդրանքով, ինքը պիտի դա չաներ, որտեղ ինքը ունի հստակ ծառույթ, հստակ պաշտոն, նա վարչապետի խորհրդականն է։ Հիմա եթե որպես պատգամավոր իմ լիազորությունների մեջ ինչ-որ բան չի մտնում, բայց ես դա կատարեմ, հա, այդ աշխատանքը կատարեմ, հետո պարզվի, որ ես իրավունք չունեի դա անելու, ես հասկանում եմ, չէ, հասկացել եմ, չէ, որ ես դա իրավունք չունեի անելու, թեկուզ ինձ որպես անձ են դա խնդրել, այսինքն եթե տվյալ անձը չի հասկանում, չի գիտակցել իր կարգավիճակը այդ պահին, սա այլ խնդիր է, բայց ես կարծում եմ բավականին գիտակցել է, եւ ինձ համար բոլորովին զարմանալի չէ, որ վարչապետի աշխատակազմից կարող են գործերին միջամտել, իրավապահ համակարգի գործերին, քնչական մարմինների գործերին կարող են միջամտել, որտեղ բոլոր դեպքերում մենք հասկանում ենք, որ իրավապահ համակարգը այլևս իր գործառույթներում անկախ չէ, եւ սա շատ ցավալի է։ Բայց մյուս կողմից իշխանությունը մշտապես պնդում է, որ չեն միջամտում դատական որևէ ատյանի քրեական գործերին, դատավարություններին, չեն զանգում դատավորներին, որևէ միջամտություն չունեն։ Իշխանությունը համոզված է եւ պնդում է, որ չի պարտվել պատերազմը։ Հավատանք, չպիտի հավատանք, պարզ է, որ պիտի հակառակը իրենք փորձեն մեզ ապացուցել, բայց իրադարձությունները եւ կատարվողը լրիվ այլ պատկեր է մեզ ցույց տալիս։ Իշխանությունը ինչ ասել է, ես չեսա չեմ անում, արել է հակառակը, դրա համար երբ այս ամբյոնից հնչում են ինչ-որ, չգիտեմ, բարձրագոչ հայտարություններ, որ մենք սա երբեք չենք անի, մենք սա երբեք չենք անի, ես անկեք սկսում եմ վախենալ, որ դա լինելու է։ Եվ դա այդպես է, որտեղ իսկապես ինչ ասում են, հակառակն են անում։ Հիմա այս պայմաններում ըստ ձեզ նաև այն պնդումները, որ իշխանությունը համոզված է, որ իրենք կրկին մեծամասնություն են դառնալու, բարձր քվեներ են ստանալու ընտրություններին, այս պայմաններում այս իրավիճակը հաշվի առնելով, դուք ինքներդ օրինակ բացառում եք, որ կրկին հանրությունը բարձր վստահության քվե իրենց կտա։ Դա Կերևա հունիսի 20-ի ընտրություններից հետո ես որևէ բան չեմ ուզում կանխատեսել։ Ես միայն մի բան գիտեմ, որ մեզ անհրաժեշտ են փոփոխություններ, իսկ այս իշխանության վերարտադրման արդյունքում մենք այդ փոփոխությունները չենք ունենալու։ Շարունակվելու է նույն վիճակը, ինչ որ կա, որտեղ այս իշխանությունը չի կարող անել ավելին այլևս, քան արել է։ Սպասել որևէ բան, պարզապես օբյեկտիվ էլ նայենք, այդ կարողությունը չկա։ Հա, եթե մեկը չի կարողանում ինչ-որ բան անել, նրանից ավելին սպասել, դա պարզապես անիմաստ է։ Հիմա այս իշխանությունն է, այն վիճակում է, որ որևէ բան այլևս սպասել պետք չէ, եթե ռեալ փոփոխություն ենք ուզում, դա պիտի լինի հունիսի 20-ից հետո։ Տիկի Սամսոնյան, բայց արդյոք հանրությունը, քաղաքացիները որպես այս իշխանության եւ այս ուժի այլընտրանք տեսնելու են օրինակ Լուսավոր Հայաստանին, ըստ ձեզ գուցե որպես այլընտրանք տեսնեն բոլորովին այլ ուժի ընդդիմադիր այլ բևեռի։ Թե ում կտեսնեն այլընտրանք, դա կախված է քաղաքական ուժերի ներկայացրած առաջարկից եւ դրսեւորած վարքագծից։ Եթե պետք է այս քարոզարշավը դառնա նախկինների եւ ներկաների հաշվեհարդարի դաշտ, ես կարծում եմ, որ այդ օրինակ այդ ուժերը մեծամասնության հավակնելու որևէ բարոյական իրավունք պարզապես չունեն, որտեղ հասարակությունը արդեն խեղտվում է այդ նախկինների, ներկաների, սևերի ու սպիտակների այդ դիսկուրսում, որը մեզ ոչ մի բան չի տալիս։ Մենք պետք է դա մեր ուսերին բերը, որը մենք պետք է թոթափենք, միտեղ թողնենք, իսկ դա թողնելու ամենալավ պահը հունիսի 20-ն է, որ մենք մերժենք եւ առհասարակ ատելություն քարոզող որևէ ուժ, ես կարծում եմ, բարոյական իրավունք չունի հավակնելու նույնիսկ իշխանություն վերցնելու երկրում, իսկ այդ ուժերը մենք գիտենք որոնք են, գլխավորությամբ իշխանության, որովհետև այդ ուժերը այսօր ստեղծել են մի վիճակ, անհամերաշխության վիճակ, որը տարբեր ոլորտներում մարդկանց ուղղակի հասցնում է հուսահատության եւ կենթանալու,
Մարդիկ ուզում են այլևս ոչ մի բան այս երկրում չանել, հավաքել ճամպրուկները և թողնել գնալ։ Կան մարդիկ, ովքեր սպասում են, որ ինչ կլինի հունիսի 20-ից հետո, գնան, չգան, ուրիշ ուժեր լինեն, նորմալ մարդիկ լինեն, պրոֆեսիոնալ կառավարություն լինի, որ շարունակեն ապրել իրենց երկրում։ Այսինքն սա մեզ համար լինելու է որոշում կայացնելու քաղաքացիների համար շատ կարևոր պահ։ Եթե ուզում ենք մնալ այս երկրում ապրել, պիտի անհամերաշխությունը վերանա, իսկ այս իրար նախկին ներկայացող այս ուժերը պիտի գնան, հավաքեն իրենց ճամպրուկները և հեռանան։ Դուք ինչ եք անելու ձեր ուժը և արդյոք կարողանալու եք այնպես անել, որպեսզի այդ դիսկուրսը չլինի նախկիններ և ներկաներ այդ պայքարը չլինի, այլ մթնոլորտում, այլ դաշտում ընթանա պայքարը։ Մենք բոլոր ջանքերը գործադրելու ենք, որպեսզի մարդկանց տանք այնպիսի ասելիք, որը նրանց համար արժեքավոր է։ Այսինքն մարդկանց ասել, թե ինչ ենք մենք ուզում անել, ինչ լուծումներ ենք առաջարկում իրենց, պես մենք պիտի դուրս գանք այս իրավիճակից։ Լուսավոր Հայաստանը երբեք այդ ատելության մթնոլորտի մեջ չի մտել, Լուսավոր Հայաստանը երբեք վիրավորանքի, կեղտոտ ձրպարտանքի լեզվը ոչ մեկի հետ չի խոսել և չի էլ խոսելու, այսինքն մենք այդ հոսանքի մեջ չենք ընկել և չենք էլ ընկնելու, չկան էլ մեզ փորձեն ներքաշեն, մենք այդտեղ չկանք, մենք ուզում ենք ունենալ նորմալ երկիր, մենք ուզում ենք ունենալ ուժեղ երկիր, որտեղ բազմաթիվ մարտահրավերներ կան մեր առջև կանգնած, մենք ոնց ենք լուծելու դա այս մթնոլորտով, իհարկե չես, պետք է բոլորին ճամփել տուն, ով ինչ արել այս երկրի համար, ցույց է տվել իր հնարավորությունները, գնացեք, թող գան են մարդիկ, ովքեր նոր ասելիք ունեն, նոր անելիք ունեն։ Եվ այդ կեղտոտ լեզուն չեն օգտագործի, որ այսօր հասարակությունը այսպես չզզվի ու չհոգնի ամեն ինչից։